Վերջինը 2001-ին Վաղինակ Գալստյանը Հունաստանի Պատրա քաղաքում եզրափակիչներ կորյացու հետ, եթե չեմ սխալվում։ Կարող եմ հերթով ասել, իշխան ունեմ, չեմ հաշվել, օլիմպիական արծաթ, աշխարհի ոսկի արծաթ 2 բրոնզ, Եվրոպայի ոսկի արծաթ բրոնզ, նշանակում է բրոնզ է երևի, ճիշտ ստացվեց թե չէ։ Հասակ արծաթները, եթե իրար գումարենք, արծաթ ստացվեց։ Հավասար։ Հա, արծաթ բրոնզ հավասար, ճիշտ է։ Սեուլի օլիմպիական խաղերում ֆինալը կորյացում 9-3, իշքան հիշում եմ։ Ենթադրում եմ երկրորդ Արթուր Ալեքսյանից հետո, թե Ռոմանային էր երկրորդը, ես երրորդ։ Պեկին առաջի գոտ եմ արդ Վլադիմիր Շասկիխ Ուկրաինայից, երկու մրցափուլով եմ հաղթել, եթե չեմ սխալվում, թե երեք էր, հա երեք էր, 1-0, 1-0, 1-0 բոլոր մրցափուլերը։ Ավելի չտեն ժամանակ ամեն մեկին էին տալիս, 1-1, 1-1, 1-1, հա, վերջի միավորներով եմ հաղթել, բայց մի տարի առաջվա աշխարհի չեմպիոններ ու լավագույն հակարակորդներից էր, մինչ այդ էլ մեկ ամսվա ընթացքում, դրան օլիմպիական խաղերից 2 ամիս առաջ մեկ ամսվա ընթացքում 2 անգամ իրան հաղթել էի, պարտվել էի, ու այդտեղ հաղթանակից հետո հիշում եմ առաջի հետ վերնագիրը, որ տպվել էր օլիմպիական խաղերում, մշամարտի վերաբերյալ, տեղի ունեցավ առաջի սենսացիան, երիտասարդների աշխարհի չեմպիոնը հաղթեց մեծ հասակների աշխարհի չեմպիոնին։